Բարերեկո հարգելի բարեկամներ, ողջունում ենք ձեզ սասնածռերի այս հաղորդաշարում, այսօր մենք ձեզ կներկայացնենք մոտակա սեպտեմբեր 17-ին կանալիք համահայկական հանրավայքի մանրամասները և մենք երկուսով կլինենք, ես Գուրգեն Մխիթարյանն եմ, հայկական վերածնունդի անդամ և իմ հետ Հերմինե Միքայելյանն է, այսօր երկուսով կվարենք, ես սկսենք հենց մեր օրակարգով, որը սեպտեմբերի 17-ի հանրահավաքն է. Բարեկամներ, ինչպես արդեն վաղուց հայտարարել էինք, հայկական վերածնունդ համասփյուռքյան շարժման նախաձեռնությամբ, որին միացել են սփյուռքյան բազմաթիվ համայնքներ և կազմակերպություններ, 2016 թվականի սեպտեմբերի 17-ին աշխարհի տարբեր քաղաքներում կազմակերպվում է բողոքի և համերաշխության ցույցեր. Հայկական վերածնունդ համասփյուռքյան շարժումը վերստին հաստատում է իր աջակցությունը սասնածռերին և իր մասնակցությունը սասնածռերի մեկնարկած ազատագրական պայքարին։ Ցույցերի պահանջները հետևյալն են։ 4 պահանջ է դրված, բարեկամներ, որ մենք հայտարել ենք այս ցույցի համար, նրանք ամբողջովին համընկնում են այն 4 պահանջներին, ինչ որ սասնածռերի ծառերը դրեցին իրենց ապաստանության սկզբում և ընթացքում։ Եվ այդ 4 պահանջները, բարեկամներ, դարձան մեր բոլորի պահանջները և ամբողջ աշխարհով այսպես սփյուռքը վերակազմակերպվում է, ոտքի է կանգնում և այդ 4 պահանջները իրականացնելու համար գործողություններ է անում, որից մեկը կլինի հոկտեմբերի 17-ի հանրավաքը։ Եվ այսպես մի թեթև ներկայացնենք ձեզ այդ օրակարգը, որով մենք պիտի աշխատենք, և համար առաջինը դա անհապաղ ազատ արձակել Հայաստանում բոլոր անօրինաբար ձերբակալվածներին և քաղբանտարկյալներին, անմիջապես դադարեցնել դաժան հետապնդումները նրանց ընտանիքներին և ընտանիքների և համախոհների նկատմամբ, սա առաջի կետն է։ Այստեղ ես բարեկամներ, եկեք ես ձեզ հիշեցնեմ, որ երբ որ սասնածռերը սկսեցին իրենց ապաստանությունը, ամենաառաջի պահանջն էր սա, և ամենաառաջի նախադասությամբ նրանք պահանջեցին Ժիրայր Սեֆիլյանի ազատելը։ Ուրեմն ես եկեք ձեզ հիշեցնեմ, որ դա Ժիրայր Սեֆիլյանի ազատելը համար մեկ պահանջն է եղել սասնածռերի ապաստանության ժամանակ, և դրանից հետո այն, քանի որ շատ նոր քաղբանտարկյալներ հայտնվեցին և հիներն է գումարվեցին, շատ հոծ 50-60 հոգանոց ցուցակ է հիմա, բարեկամներ, այդ կետը դարձավ անհապաղ ազատ արձակել բոլոր անօրինաբար ձերբակալվածներին և քաղբանտարկյալներին խորագրով։ Ուրեմն սա հիշենք, բարեկամներ, և քանի որ երրորդ կետը պիտի նշենք, որ անցումային կառավարություն պիտի ձևավորվի, մենք ասել ենք, երկրորդ կետը դա Արցախի կետն է, երրորդ կետը դա Սերժ Սարգսյանի հրաժարականը, ամբողջ համակարգի փոփոխությունները և անցումային կառավարության ստեղծումը, և ինչպես հիշում ենք, դա հիմնադիր խորհրդարանի հիմնական պահանջներից է եղել, իրենց ծրագիրն է եղել, և այս գործընթացում Ժիրայր Սեֆիլյանի ազատ լինելը շատ-շատ կարևոր է։ Դրա համար հիշենք այդ առաջի պահանջը, որ Ժիրայր Սեֆիլյանը պետք է ազատ արձակվեր, իհարկե միացնելով իրան հետ բոլոր քաղբանտարկյալներին։ Դա առաջի հարցն էր օրակարգի, երկրորդ հարցը Արցախի հարցն է, որ ոչ մի քննարկման, ոչ մի բանակցությունների ենթակա չեն հայկական հողերը։ Մենք ոչ մի անպետք, ոչ մի անկարևոր հողեր չունենք, ինչպես գրագույն գլխավոր հրամանատար Կոչեցյալը ասեց, ոչ մի թիս մենք հող չունենք ավելորդ, և դրա մասին բանակցելը անընդունելի է, և միանշանակ մենք հայտարարում ենք դա, միանշանակ հայտարարեցին սահմանադրերը, եթե հիշում եք հենց շագամը Շուշի առանձնակի գումարտակի միավորման հարցազրույցի ժամանակ այդ 7 քառակուսի կիլոմետրի հարցը բարձացվեց, եթե հիշում եք ապրիլ ամսվանից շատ-շատ մարդիկ խոսացին ամեն ինչի մասին, բայց միակ քաջությունը, որ ունեցան, վերկացան և ճշմարտությունը ասեցին, դա Շագամներ և Ժիրայր Սեֆիլյանը։ Դրանից հետո ամեն ինչ սկսվեց, դրանից հետո ինքը ձերբակալվեց, դրանից հետո սասնածռերը ստեղծվեցին և այլն և այլն։ Ուրեմն այս երկրորդ կետը, որ մենք Արցախի մասին ենք խոսում, դա հիմնական կետերից մեկն էր, որը սասնածռերին մղեց իրենց ապաստանության։ Երրորդ կետը պահանջում ենք Սերժ Սարգսյանի և ողջ իշխանության հրաժարականը։ Այստեղ, բարեկամներ, ես ձեզ ուզում եմ
ուշադրությունը բևեռել այստեղ, որովհետև հիմա Հայաստանում իշխանությունը շարունակում է իր գործունեությունը ոնց որ թե ժողովրդի պահանջը գոյություն չունի եւ սկսում է այնպիսի փոփոխությունների տակ, փոփոխություններ անվան տակ, վարչապետներ փոխել, չգիտեմ ում փոխել եւ այլն եւ այլն եւ մեզ ուզում են շեղել կարծելով որ իրանք այդ գործողություններով կարող են մեզ շեղել այս երրորդ կետից բարեկամներ երրորդ կետը մնում է անփոփոխ 25 հատ վարչապետ փոխեն 25 հատ նախարար փոխեն 25 հատ ընտրական հանձնաժողով ստեղծեն 25 հատ օրենքը ընդունեն հանձնաժողով ընտրական օրենքը ընդունեն միևնույն է պահանջը մնում է անփոփոխ համակարգը պետք է փոխվի Երբ որ ամբողջ ժողովուրդը ասում է պետք է համակարգը փոխվի, ուրեմն պետք է համակարգը փոխվի։ Եվ մենք ինչպես գիտենք, ծրագրի մեջ գրված է այս համակարգափոխության, որ անցումային կառավարություն պետք է լինի, անցումային կառավարության գործն է ընտրական օրենսգիրքը մշակելու եւ միայն անցումային ժամանակի վերջում պետք է անցկացվեն ընտրություններ, այնպես որ այն թատրոնը, որ հենց այսօրվանից որ գնում է խորհրդարանում մեզ համար միևնույն է անընդունելի է բոլոր իր ձևերով։ Ես ընդգծում եմ սա բարեկամներ։ Համակարգափոխությունը չի նշանակում իրենք ՀԿ-ի մասնակցությունը որևէ գործընթացին։ Համակարգափոխությունը չի նախատեսում ՀԿ-ի որևէ մասնակցություն որևէ գործընթացին եւ ՀԿ-ի հետ միասին կոալիցիա մտած բոլոր ուժերին։ Սա հայ ազգի պահանջն է։ Որևէ թատրոն մեր համար ընդունելի չէ։ Որևէ փոփոխություններ փորձել փոփոխությունների անվան տակ ինչ որ մեզ բան հրամցնել ընդունելի չէ հստակ պահանջ է դրված համակարգափոխություն եւ վերջակետ եւ չորրորդ պահանջը բարեկամներ օրակարգում որ դրել էին սասնած ծռերը դա ապակաղութացման պահանջներ եւ այստեղ ես ուզում եմ խոսքը տամ Հերմինեին նա մի քիչ ավելի ծավալուն կներկայացնի այս չորրորդ պահանջը խնդրեմ Հերմինե բարի երեկո Ինչպես Գուրգենը նշեց, կավելացնեմ մի այսպիսի աֆորիզմ, ինչպես ասում են, ձուկը գլխից է հոտած։ Ուրեմն, ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ այն ամենը, այն խմորումները, այն բացասական երևույթները, ինչ որ կատարվում են այսօր Հայաստանում, դրա միակ պատճառը մեր գաղութացված լինելն է։ Ուրեմն, չորրորդ կետը, ինչպես առաջարկել են սասնածռերը ապագաղութացում, դա նշանակում է գաղութատիրության ազդեցությունից ազատվել։ Սիրելի ժողովուրդ, հայկական պետականության ողերիմ թշնամի Կրեմլը, Պուտինյան Ռուսաստանը արագորեն եւ անողոք կլանում է մեր անկախության վերջին փշրանքները։ Ցինիկաբար առանց արդեն ինչ որ թաքցնելու վարչապետներ են նշանակվում նույնիսկ չեն էլ ձևական ինչ-որ մի բաներ չեն անում, որ ժողովրդին ասեն, որ իբր թե դուք եք ընտրել, այս եք արել, այն եք արել, ով է այս վարչապետը, որտեղից է, միայն գիտենք, որ 2011 թվին նա կարճ ժամանակում եղել է Երևանում քաղաքապետ, հետո նորից գնացել է Մոսկվա, այնտեղ Գազպրոմում բարձր պաշտոնները զբաղեցրել եւ հիմա 2016 թվականին ինչ որ մի անակնկալով նա վերադառնում է Հայաստան, պարզ է որ նա դրածո է, այս մյուս դրածոների շարքն է եկել լրացնելու եւ կատարելու իր տիրոջ հրամանները։ Ինչ է նշանակում վարչապետ։ Վարչապետը, ինչպես գիտենք, սիրելի հայրենակիցներ, դա փաստորեն նախագահից հետո երկրորդ մարդն է, առաջին մարդը, եթե ասենք նախագահը ինչ որ մի բան կպատահի, նա կհիվանդանա կամ աստված չանի, կգնա այլ աշխարհ, այդ դեպքում վարչապետն է, որ անմիջապես նրան պետք է փոխարինի եւ դառնա առաջին հրամանատարը։ Բացի դրանից վարչապետը ամբողջությամբ հսկողության տակ է վերցնում Հայաստանի նյութական վիճակը։ Նկատի ունեմ, ասենք, մտնող փողերը ուր են գնում, ինչ են ամ տոտալ կոնտրոլի տակ է առնվում։ Այս մեր գաղութային վիճակի վառ ապացույցներից մեկը, օրինակ, այսօր եմ կարդում, որ Հովիկ Աբրահամյանին Մեդվեդևը
հատուկ շնորհակալական նամակ է ուղել իր զգացմունքային շնորհակալություններն է հայտնել նրա անբասիր ծառայության եւ գործունեության համար, թե ինչ անբասիր ծառայություն եւ գործունեություն է կիրառել Հովիկ Աբրահամյանը կոնկրետ հայ ժողովրդի, հայ պետականության, հայ ազգի նկատմամբ, մեզանից յուրաքանչյուրը գիտե ավելոր, թե որևէ բան ասել այդ մասին։ Այսօր իմանում եմ, կարծում եմ դա հստակ տեղեկություն է, որ վաղը հոկտեմբերի 14-ին Երևան են ժամանելու Պուտինը, Ղազախստանի պրեզիդենտ Նազարբայևը, նաև Լուկաշենկոն։ Նրանցից ամեն մեկը իրենցից ներկայացվելիք արդեն մի թյուրիմացություն պատմություն է և գալիս են ըստ երևույթին իրենց հաղթանակը տոնելու, քննարկելու Օդեկաբեի այս նոր նշանակումը Հովիկ Աբրահամյանի, որը փաստորեն դառնում է այս ԵՏՄ-ի այսօրվա նախագահը, այսպես ասած, և փաստորեն նրանք այս փուլում նույնպես հաղթանակած դուրս եկան և շատ տարօրինակ իրավիճակում ենք մենք հայտնվել, սիրելի հայրենակիցներ, Սասնա ծռերի բարձրացրած ապստամբությունը, որը արդեն համաշխարհային աստառ է ստացել և դժվար թե գտնվի մի երկիր, մի հայ ժողովուրդ, որի սիրտը չի բաբախել այդ օրվանից, և մենք փորձում ենք ամեն կերպ կազմակերպվել և մեր պահանջները, մեր երազանքը իրագործել, բայց դրա հետ զուգահեռ դրածո իշխանությունները Կրեմլի հետ շարունակում են իրենց սև գործը և շարունակում են վերացնել մեր պետականությունը, իչիք են դարձնում մեր բոլոր իղձերը։ Մի այլ նորություն էլ, որը ուղղակի սարսափ առաջացրեց ինձ մոտ, պարզվում է Մոսկվայում մի քանի տարիներ գործել է թանգարան, որը հիմնել է բարերար, հիմա կներեք, ես չեմ հիշում անունը, Գուրգեն, Կարեն, ներեցեք, չեմ հիշում, մի տեղ թողեցի, Կարեն Գևորքյան կարծեմ, և այդ թանգարանը, որը իր միջոցներով այդ բարերարը ստեղծել է, դա նվիրված էր մեր պատմությանը առանձնապես 100-ամյակին, և կաթողիկոսը, նոր Նախիջևանի կաթողիկոսը, Երզաս կարծեմ, նա հրամայել է, որ փակեն այդ թանգարանը և բոլոր էքսպոնատները հանձնեն եկեղեցուն։ Սա արտառոց մի բան է և իմ կարծիքով, քանի որ մենք գիտենք ինչ է Ռուսաստանի վիճակը, քաղաքական մանավանդ, որ առանց նրանց ղեկավարի Պուտինի նույնիսկ ճանճը այսօր չի թռնում, ուրեմն դա վերևից հրաման է և սա նույնպես մի ոտնձգություն է մեր ժողովրդի պատվի հանդեպ, որը շատ զայրացուցիչ է։ Մի փոքր թեմայի էլ կուզեի անդրադառնալ, շրջանառվում է այն խոսակցությունները, որ Ռուսաստանը իր շահերից ելնելով, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ հետ կիսել իմ այն միտքը, որ բռնապետությունում պետական շահեր գոյություն չունեն, բռնապետությունում գոյությունն են բռնապետի և նրան շրջապատող կաստայի այդ մարդկանց շահերը, նույնը կատարվում է Ռուսաստանում։ Եթե մենք այսօր այն երկիրը, որից մենք փորձում ենք ազատագրվել, պարզապես մի հպանցիկ հայացքն ենք, կտեսնենք, թե իրականում ինչ երկրի մասին է խոսքը և ինչ է այնտեղ կատարվում և ինչ կարող է տալ այդ երկիրը մեզ, որ մեզ պարտադրում է լինենք մենք իրենց կողմնակիցը, կոպիտ տվյալներով 20 միլիոնանոց բանակ ալկոհոլիկներ, 30 միլիոնանոց բանակ միայն աղքատությունից ցածր գտնվող մարդիկ, ճանապարհաշինարարություն չկա, աշխատանք չկա, համատարած աղքատություն, բարոյալըքություն, և դա գալիս է շատ արագորեն Հայաստան։
Հայաստանի վիճակը առանց այդ էլ բարվոք վիճակում չէ, ավելի վատ ցեղի մեջ են մեզ փորձում մտցնել։ Այնպես որ սիրելի ժողովուրդ, կրկին կոչ եմ անում, համախմբվենք, մեր քաղաքացիական պարտքը կատարենք, մեր հոգու կանչը կատարենք, եւ այսօր այս գալիք շաբաթօրը սեպտեմբերի 17-ին մեկ բռունցք դառնանք, մի մարդու նման միանանք եւ մեր ձայնը հասցնենք եւ ազատագրենք մեր սիրելի հայրենիքը եւ Հայաստանը։ Ընտրեմ Գուրգեն։ Շնորհակալություն Հերմինե։ Ուրեմն այս ծրագիրը, որ 4 կետը, որ մենք ներկայացնում ենք, այսօր մենք պարզապես ուզում ենք ընդգծենք բարեկամներ, որ ոչ մի փոփոխություն չկա օրակարգում։ Եվ նորից ասեմ, որ հիմա ինչքան ուզում է խորհրդարանը Հայաստանում սկսի աշխատել, սկսեն թատրոնը, շատ մեծ թատրոն եք հիմա նայելու։ Շատ մեծ թատրոն, Սերժ Սարգսյանն էլ իր ղեկավարն է այդ թատրոնի։ Բարեկամներ, ժողովրդի ուզածը դա չէ, այդ թատրոնը մեզ բոլորովին չի հետաքրքրում, ոչ մի իրենց կատարած, այսպես ասած, լավություն դեպի ժողովրդին մեզ չի հետաքրքրում դա։ Մեզ հետաքրքրում է, որ համակարգափոխությունը լինի, ինչպես երրորդ կետում նշված է, եւ անցումային կառավարություն, այդ ժամանակ մենք խոսենք։ Եվ ինչպես ընդգծեմ մեկ անգամ եւս, իշխանապողությունը, համակարգափոխությունը նկատի ունի, որ ՀԿ-ն եւ իրեն հարող կոալիցիայի բոլոր անդամները պետք է մաս չկազմեն նոր կառավարության եւ նոր Հայաստանի։ Նրանք իրենց մեղքերը արդեն ունեն, նրանք իրենց շանսերը 100 անգամ ունեցել են, նրանց մարդիկ նույնիսկ կասկածներ ունենալով, եկեք մի շանս տանք, այդպես շանս տալով տասնյակ շանսեր տվեցինք, ոչ թե մի շանս, եւ հաջորդ այլ չկա։ Սեղանի վրա դրված է համակարգափոխության հարցը։ 4 հարցը իրար հետ, 4-ն էլ կարևոր են, տարբեր մարդիկ տարբեր ձևի կարող են մոտենալ, ուրեմն 4 հարցն էլ օրակարգի վրա են։ Հիմա բարեկամներ, փոխվենք օրակարգից, եթե մենք ամբողջ ազգովի որոշել ենք սա է օրակարգը, փոխվենք, սկսենք այս իր օրակարգը իրականացնելու։ Հենց դա էլ Սասնա ծռերը ասեցին, որ իրանք սկսել են, մենք պիտի շարունակենք եւ գործը հասցնենք ավարտին։ Դե եկեք գործը հասցնենք ավարտին, որպես տարբեր քայլեր, մենք գիտեք, տարբեր կազմակերպություններ այստեղ Լոս Անջելեսում հավաքվել են, համակարգող խորհրդային ստեղծել եւ խորհուրդ են ստեղծել եւ աշխատում են, փորձում ենք համագործակցել, ինչ-որ բաներ դրանից դուրս գա։ Բացի դրանից ես ձեզ հայտնեմ, որ նույն բանը կատարվում է Ֆրանսիայում, որ Փարիզի հանրահավաքը կազմակերպել է ոչ միայն հայկական վերածնունդի Փարիզի մասնաճյուղի կողմից, այլ նաև միացել են մի քանի կազմակերպություններ։ Նույն բանը ընդգծել, որ Քյոլնում, բացի հայկական վերածնունդի Գերմանիայի մասնաճյուղից, այնտեղ մասնակցում են նաև ուրիշ կազմակերպություններ։ Նույն բանն էլ Նյու Յորքում, բացի հայկական վերածնունդի Նյու Յորքի մասնաճյուղից, մասնակցում են նաև ուրիշ կազմակերպություններ, եւ այս սա պետք է օրենք դառնա Սփյուռքի համար։ Եվ հիշեք, որ հանրավակը ինչքան էլ կարևոր է, միասնական մենք մեր խոսքը ասենք, շատ կարևոր է, որ սեպտեմբերի 18-ին մենք ունենանք արդեն 16 քաղաք հաստատված է, 16 քաղաքի կազմակերպչական կոմիտեների, այսպես կազմակերպիչների միջև իրեր հետ համագործակցություն։ Դա ոչ ավելի պակաս արդյունք կլինի հանրավակի, քան հենց հանրավակը ինքն իրեն։ Հանրավակը ինքն իրեն շատ կարևոր է, որովհետև այս օրակարգը, որ 4 հարց մենք նշեցինք, պետք է արտահայտվի, որ իսկապես սա երկու հոգի չեն, որ ստուդիայում նստած խոսում են, այլ իսկապես հազարանոց մարդիկ են Սփյուռքում դա խոսում։ Դա իր շատ մեծ նշանակությունը ունի հազարանոց այստեղ Լոս Անջելեսում, ուրիշտեղ ավել պակաս նայած համայնքի չափսերից, բայց փաստը ունի փաստ, որ սա պետք է խոսվի եւ արտահայտվի, թե ինչ է ուզում Հայաստանի քաղաքացիները, մեր հայրենակիցները, մենք ինքներս, քանի որ մենք ենք Հայաստանի քաղաքացիներ։ Եվ երկրորդ հարցը, անցնենք գործի, որ այդ օրակարգը իրականանա։ Մենք կունենանք որոշ կոնկրետ առաջարկներ հենց հանրահավաքին, բարեկամներ, գործնեության արդեն կոնկրետ առաջարկներ հանրահավաքին, այնպես որ մասնակցեք եւ դուք պատրաստ եղեք հանրահավաքից հետո ձեր կարեցած եւ իմացած ձևաչափով օժանդակել։ Ձևաչափերը շատ տարբեր են լինելու, փոքրից մինչև մեծ,
ինչպես նաև ֆինանսական ուժանակությունն է պահանջվելու այս շարժումները կազմակերպելու եւ առաջնորդելու համար։ Դրա մասին են մտածեք եւ ինչպես արդեն որոշել ենք, կարծում եմ իրար հետ, որ այս տարի համահայկական հիմնադրամին ոչ մի սենտ չենք տալու եւ ամբողջ գումարները ծախսելու ենք Սասնատերեր հիմնադրամի վրա եւ այստեղ համայնքներում կազմակերպչական աշխատանքները կազմակերպելու վրա։ Հիշեցնեմ, որ համահայկական հիմնադրամի հոգեբարձուների խորհուրդը ղեկավարում է հենց Սերժ Սարգսյանը, որի հետ մենք ոչ մի առնչություն չենք կարող լինել, միայն բոյկոտ, ուրիշ ոչ մի պատասխան իրանք մեզանից չենք կարող լսել։ Այդպես, հիմա անցնենք կոնկրետ 17-ի իրավիճակին։ Այսօրվա օրով այսօր հաստատվեցին երկու նոր քաղաք եւ հիմա ունենք արդեն 10 քաղաք, 10 երկիր, 16 քաղաք։ Այսօր գումարվեցին Երևանը եւ Վանաձորը։ Երևանում շաբաթօրը 19-ին ժամը 19-ին տեղի կունենա ազատության հրապարակում հանրահավաք, իսկ Վանաձորում ժամը 18-ին լինելու է երթ հիմնադիր խորհրդարանի գրասենյակի մոտից։ Այնպես որ բարեկամներ, հետևեք մեր հայտարարություններին, բոլոր հերոսի համարները, բոլոր Facebook-յան հումները մեր կայքի վրա կան, դա շատ հեշտացնում է այդ գործը, որ դուք գտնեք ձեր, եթե YouTube-ով եք մեզ նայում տարբեր երկրներից, գտնեք ձեր մոտակա միջոցառումը։ Ինչու եմ ասում մոտակա, որովհետև մեր մոտ մեզ տարբեր քաղաքների հետ մենք դեռ բանակցում ենք։ Ես կարծում եմ, որ կավելանան քանակը դեռ կավելանա մինչև շաբաթօրը, բայց ես մի օրինակ բերեմ, երբ որ մի անձնավորություն դիմեց մեզ Վիեննայից, ասելով ինքը միայնակ է եւ ինչպես կարող է դա հանրահավաք անել, շատ դժվար է իհարկե ասել մի ես այդպես առաջարկ ունենք նաեւ Ավստրալիայից մի հոգանոց, ունենք նաեւ Բուենոս Այրեսից մի հոգանոց, մի քիչ դժվարանում ենք իհարկե իրենց խորհուրդ տալ, բայց Վիեննայի դեպքում պիտի փորձեն իրանք մոտակա միջոցառմանը հասնեն, դա Քյոլնը կամ Լիոնը կամ Փարիզը կամ Բարսելոնան, նայած իրանք որը կնախընտրեն, կամ Վարշավան կամ Պրագան, նայած իրանք որը կնախընտրեն, այնպես որ, բայց եղեք կապի մեջ, բարեկամներ, ես խորհուրդ կտամ նույնիսկ դուք իվենթ սարքեք ձեր քաղաքում ձեր անունով եւ մենք այնքան տարածենք, մինչեւ ձեր քաղաքից ինչ որ մարդիկ նույնպես լստեսնեն ձեզ եւ կմիանան, կբացահայտենք այդ մարդկանց եւ խումբը կստեղծվի։ Իսկ հիմա հայտարարվել են կրկնեն որ քաղաքները Հայաստանում Երևանն ու Վանաձորը, ԱՄՆ-ում Բոստոնը, Նյու Յորքը, Բոյսի քաղաքը, որը Այդահոն անգում է Լոս Անջելեսը, Ֆրանսիայում Փարիզն ու Լիոնը, Իտալիայում Ռոմը եւ Ֆլորենցիան, Գերմանիայում Քյոլնը, Բելգիայում Սենտ Նիկոլաս քաղաքը, Իսպանիայում Բարսելոնան, Ռուսաստանում Մոսկվան, Լեհաստանում Վարշավան, Չեխիայում Պրագան։ Բարեկամներ, մի քանի քաղաք կմոյանան, բայց մենք պատրաստ ենք դա հայտարարելու, քանի որ բանակցությունները դեռ ընթացքին մեջ են։ Եվ շատ հետաքրքիր է, օրինակ, Բելգիայի միջոցառումը, ես հույս ունեմ, որ իրանք դա YouTube-ի վրա կդնեն եւ մենք հետո կնայենք, որովհետեւ շատ հետաքրքիր մասնակիցներ կան այնտեղ եւ կարող է մի քիչ ձեր համար անակնկալ լինի։ Այնպես որ, բարեկամներ, հետեւեք մեր հանրավայքի եթերներին, հետո YouTube-ով բոլոր նկարահանումները եւ այլն կլինեն։ Սա հանրավայքի մասին։ Բայց մենք այստեղ շարունակում ենք մեր աշխատանքային շաբաթը, այսօր 3 շաբթի է եւ 5 շաբթի օրը մենք նույնպես հաղորդում ենք ունենալու Սասնատերերի տաղավարից, ինչպես նաեւ մեր հանրահավաքն է լինելու 5 շաբթի օրը, մենք ամեն 5 շաբթի հանրահավաք ենք անում անկախ ամեն ինչից, այս հանրահավաքը բնականաբար կազմակերպչական է շատ լինելու, այնպես որ ովքեր կարող են մեզ ուժանդակել որևէ հարցով եւ այդպիսի առաջարկներ շատ ունենք, հրավիրել ենք այդ հանրահավաքին, կգաք խոսենք 5 շաբթի օրը, կգաք խոսենք եւ կպատրաստենք շաբաթօրվա մեծ հանրահավաքին։ Եվ հիշեք, բարեկամներ, որ օրակարգը մեկ օրում մենք չենք կարողանալու գլուխ բերել, հիշեք, որ մենք օրակարգի համար պիտի աշխատենք, եւ հիշեք, որ շատ անհավասար պայմաններում ենք, քրեա օլիգարխիկ համակարգը այնքան թույլիկ չի, որ մենք միայն մի հաղորդումով կամ մի հանրահավաքով փլուզենք, աշխատանք է պահանջվելու եւ քրտնաջան աշխատանք, այնպես որ բայց այլ ընտրանք չունենք, այլ ընտրանքը Հայաստանի կորուստն է, դրա համար մենք, բարեկամներ, ոչ մի վարկյան չենք կարող կանգնել։ Գտած Գուրգեն ջան, ինչպես ասեց Գուրգենը, այլ ընտրանքը
Հայաստանի կորուստն է, մենք չենք կարող դա թույլ տալ, սիրելի հայրենակիցներ։ Անտարբերությունը չարիք է։ Ուրեմն մեկ օրում չի պատահել այն, ինչ կա հիմա Հայաստանում, եկեք մենք խոստովանենք։ Այնպես չէր, որ մենք քնեցինք, նորմալ երկիր էր, ծաղկող, բարվոք եւ առավոտյան արթնացանք ու գրավել են քրեական էլեմենտները։ Դա մեզանից յուրաքանչյուրի թերևս բաց թողումն է, որ անտարբերություն, քաղաքացիական դիրքորոշման պասիվություն, եւ մենք պետք է դա ուղենք սիրելի հայրենակիցներ միասին։ Նորից կոչ եմ անում, որ ոտքի ելնենք, մենք քիչ չենք, մենք շատ ենք եւ մեր ձայնը հզոր է, եւ միանանք միմյանց ու ազատագրենք մեր հայրենիքը։ Ուրեմն, ինչպես Գուրգենը ասաց, մեկ անգամ եւս հորդորում եմ ձեզ ներկա լինել 5-7 օրը, երեկոյան 7-ից 7:30-ից քաղաքապետարանի մոտ կազմակերպչական հարցերը նորից քննարկելու համար։ Հյուպատոսարանի մոտ այս դեպքում։ Հյուպատոսարանի մոտ, եւ շաբաթ օրը մեր մեծ երթն է, միասին այնտեղ կհանդիպենք, սեպտեմբեր 17 ժամը 10-ից նորից հյուպատոսարանի մոտ։ Քաղաքապետարանի մոտ այս դեպքում։ Երթը մեծ է, քաղաքապետարանի դիմաց հարմար է։ Շատ ներողություն եմ խնդրում, քանի որ ժողովուրդը շատ է, այդպես ենք որոշել, որ կարողանանք տեղավորվել, եւ լինելու է քայլարշավ, մարշուտը այնտեղ ավելի մանրամասն կասվի, նորից կվերադառնանք, ելույթներ են լինելու, եւ ինչպես Գուրգենն ասաց, որոշումներ, որոնք պետք է հանրային դատին ներկայացվեն։ Այսպես կազմակերպվում ենք հայրենակիցներ եւ փորձում ենք ազատագրել մեր հայրենիքը։ Մենք առաջինը չենք եւ ոչ էլ վերջինը, առաջին ժողովուրդը չեն գաղութացված եւ ոչ էլ վերջինը, որը պայքարում է իր ազատագրության համար։ Այնպես որ մաղթենք մենք ինքներս մեզ հաջողություն եւ ոգեավորվենք այլ ազատագրված ժողովուրդների հաջողություններով, որոնք այսօր ծլում, ծաղկում են, եւ դա ենք ընդամենը մեր ուզում, մենք ուզում մեր հայրենիքի, մեր ժողովրդի համար։ Այսպես բարեկամներ, վերջացնում ենք հաղորդումը, ձեզանից ակնկալում ենք, որ սեպտեմբերի 17-ին հանրավաքը դուք կտարածեք ձեր ընկերների, բարեկամների մոտ, եւ ինքներդ ակտիվ կմասնակցեք շաբաթ օրը ժամը 10-ին Գլենդելի քաղաքապետարանի դիմաց։ Սրանով բարեկամներ, ուզում ենք ավարտենք մեր հաղորդումը եւ ձեզ թողնում ենք այդ երգը, Հերմինե կներկայացնես այդ երգը։ Այո, մենք չենք հանձնվում, մենք չենք ենթարկվելու, չենք հանձնվելու, խնդրեմ։ Ստեսուն ձեզ, բարեկամներ։ Ստեսուն ձեզ, մինչև հանդիպում։ Հանորից շամպան բռնած, դեպատերազմ ուտ չիվախները, դուրս քաշեցին ծոցում պահած վապենական սուրկացինները։ Հանորից պինտ սեղմվեցին ջելոտն բոստ մեր բռունցքները, խոսքերն իրենց մեկարեցին, ներսից գայլեր, ներսից շները։ Չենք լրի, չենք լսի, չենք գնա, չենք նստի, թևերը ծալած, աչքերը փակ, չենք հնազանդվելու, չենք համաձայնելու, կքված ապրել ձեր կեղտոտ ձեր պիտակ։ Հանորից վնակալեզ, ու անդպիր ճարպակույտերը, Հորձում են մեր սրտում մարել ացխակրակ հույսի գույները, մեր ոտքերից կապարենք երկմտանքի ոշին ու թեթը, կետ մեկ անգամ փոխարինենք ծանր մուրճով թղթե շերեփը։ Չենք լրի, չենք լսի, չենք գնա, չենք նստի, թևերը ծալած, աչքերը փակ, չենք հնազանդվելու, չենք համաձայնելու, կքված ապրել ձեր կեղտոտ ձեր թիտակ։ Ուտե հանկարծ այնպես ստացվի,
Որշների կատղած ոհմակը Հեշ մարդերում պատարոտի լարված կոքորդս Նակ երակը սարդեն գիտեմ մեր փոխարեն Անհնազանդ մեր զավակները դրանց շիրմին խոր կտնկեն հաղթանակի դրոշակները չեն լրի, չեն լսի, չեն գնա, չեն նստի թևերը ծալած, աչքերը փակ չեն հնազանդվելու, չեն համաձայնելու կքված ապրել ձեր կեղտոտ ձեր խիտակ չեն լրի, չեն լսի, չեն գնա, չեն նստի թևերը ծալած, աչքերը փակ չեն հնազանդվելու, չեն համաձայնելու կքված ապրել ձեր կեղտոտ ձեր խիտակ Չենք լրի, չենք լսի, չենք գնա, չենք նստի Դեմերը ծալած, աչքերը փակ Չենք հնազանդվելու, չենք համաձայնելու Կքված ապրել ձեր կեղտոտ ձեր խիտակ Չենք լրի, չենք լսի, չենք գնա, չենք նստի Դեմերը ծալած, աչքերը փակ Չենք հնազանդվելու, չենք Քայլը ժողովրդինն է